Նախևառակ պարոն վարչապետ, ուզում եմ մեկ անգամ եւս իմ աջակցությունը հայտնել ձեզ եւ կառավարությանը այն քաղաքականության վերաբերյալ, որ իրականացնում եք դուք կառավարության հետ միասին, որը միտված է տարածաշրջանում խաղաղության հաստատելուն։ Եվ դրա հետ կապված անցյալ շաբաթ կարևոր իրադարձություններ էր քաղաքական կյանքում, սկսած Բրյուսելյան հանդիպումից, երբ որ դուք հստակ արտահայտեցիք Հայաստանի Հանրապետության կառավարության իշխանության տեսակետը, որի համաձայն մենք ընդունում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և նույն ակնկալում Ադրբեջանից։ Սա կարծում շատ կարևոր հայտարարություն էր և դա եւ ապացույց է, որ մենք ոչ թե պարզապես խոսքեր ենք ասում խաղաղության մասին, այլ իսկապես տրամադրված ենք վերջնականապես տարածաշրջանում խաղաղություն հաստատելու։ Ես կարծում եմ, մեր հարևաններ պիտի դա գիտակցի և գնահատի այն քայլերը, որ կատարում եք դուք կառավարությունը։ Իրականում ինչին այսօրվա կառավարությունը գնում է, ես նկատում եմ այն քայլերը, որ կատարում են և երկրի ներսում և արտաքին քաղաքականության, դրանք իրականում հենց միտված են դրան։ Ես գիտեք, որ գտնում է արտասահմանյան մեղավորության մեջ և հանդիպել եմ կատարում տարբեր մարդկանց հետ, այդ թվում նաև իմ կոլեգաների, և ամենակարևոր հանդիպումներից մեկը Արժույթի միջազգային հիմնադրամի ղեկավարին հետ էր, Քրիստալինա Գյորգևայի հետ, և ինձ ուրախալի էր, և ուզում եմ փոխանցել նաև ձեզ իր տեսակետը, որ Հայաստանին իրանք ընդունում են լիարժեք գործընկեր, որ կատարում է իր պայմանավորվածությունների պարտականությունները, որ տնտեսական առումով ցուցանիշներից զատ նաև շատ վստահելի գործընկեր է, ֆինանսական կայունության առումով և իր պարտավորությունների կատարման առումով, և ընթացքում մեր հանդիպման ուղղակի մենք դրա ճիշտ մեկ անգամ եւս պայմանավորվեցինք, որ կշարունակենք նույն ոճով աշխատել և իրենք պատրաստ են դրա ճիշտ ներդրումներ կատարել, դրա ճիշտ ֆինանսական աջակցություն ցույց տալ։ Եվ նույնը Քատարի Էմիրի հետ հանդիպման ժամանակ իրենք պատրաստական են, իրենք ուղղակի սպասում են մեր առաջարկներին։ Այդ երկիրը շատ դինամիկ զարգացող երկիր է, շատ զարմանալի կարճ ժամանակում հաջողություններ է ունեցել և բոլորիս թվում է, թե ռեսուրսային երկիր է, բայց ըստ էությամբ իր զարգացման տրամաբանության մեջ ժամանակակից բարձր տեխնոլոգիական, գիտության և կրթության, գիտելիքային տնտեսություն ունեցող մի երկիր է, և մենք հանձինս իրենց ունենք այն գործընկերը, որոնք պատրաստական են։ Ուզում եմ մեկ անգամ եւս վստահեցնել ձեր, որ ես ինքս իմ հնարավորությունների սահմանում աջակցում եմ և աջակցելու եմ բոլոր այն ծրագրերին, որ իրականացնում եք դուք, որ միտված են տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Շնորհակալ եմ, մեծարգող պարոն նախագահ, նախ շնորհակալ եմ աջակցության խոսքերի համար, շնորհակալ եմ նաև հրավերի համար, այո, մենք պարբերաբար հրապարակային ֆորմատով հանդիպումներ ենք ունենում, բայց իհարկե շատ անգամներով շատ նաև ոչ պաշտոնական հանդիպումներ ենք ունենում, քննարկում, մենք խորհրդակցում ենք, փորձում ենք հասկանալ, որոնք են լավագույն լուծումները մեր երկրի համար, բայց իհարկե համաձայն եմ ձեզ հետ, որ այս հրապարակային հանդիպումներն էլ կարևոր են, որպեսզի նաև մեր հանրությունը, մեր ժողովուրդը տեսնի, որ իշխանության տարբեր թևերի միջև կա ինստիտուցիոնալ համագործակցություն, փոխգործակցություն, և նաև մյուս կողմից էլ շատ կարևոր է, որ այդ մեխանիզմները իշխանության փոխգործակցության էֆեկտիվ կերպով գործեն, և այս առումով կարող եմ վկայել, որ իրապես նախագահ, խորհրդարան, կառավարություն երյակի միջև շատ կոնստրուկտիվ համագործակցություն է հաստատված, ինչ շատ կարևոր է, հատկապես այս շրջանում չափազանց կարևոր է, և նաև կարևոր եմ համարում, որ կառավարության քաղաքականությունները նաև որոշակիորեն քննարկված և խորհրդակցված են և խորհրդարանի հետ, և հանրապետության նախագահի հետ, բայց դա իհարկե ամենևին պատասխանատվության մասին չէ, պատասխանատվությունը իհարկե կառավարությունը լիարժեք ստանձնում է և պետք է ստանձնի, բայց իհարկե իմանալ նաև պետության կարևորագույն ինստիտուտների կարծիքը այդ հարցերի վերաբերյալ չափազանց էական է։ Նաև ուրախ եմ արձանագրել, որ մեր հանդիպումներում ըստ էության մի շատ այսպիսի տրենդ է ձևավորվել, մենք առայժմ ինչքան հանդիպել ենք, արձանագրել ենք մեր երկրում բավականին լավ տնտեսական ցուցանիշները։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ մեր այս ավանդույթը որևէ կերպով չի փոխվի, և նաև այդ առումով կարևոր եմ համարում նաև մեր համագործակցությունը միջազգային տնտեսական և ֆինանսական ինստիտուցիոնալ կառույցների հետ,
որտեղ մենք այդ առումով շատ նախանձախնդիր ենք վերաբերվում Հայաստանի ռեպուտացիային, եւ իսկապես դա կարեւոր է, որովհետեւ բոլորը չէ, որ բոլոր մանրամասներով հետազոտում են երկիրը, շատ դեպքերում հենց ինստիտուտներից միջազգային կարծիք են հարցնում կամ էլ ծանոթանում են նրանց հրապարակած կարծիքներին, այնպես որ մենք փորձում ենք դրսևորել ինքներս մեզ որպես պատասխանատու գործընկեր։ Տարածաշրջանային իրադրության հետ կապված, իհարկե, ես այսօր առիթ ունեցել եմ ասելու, որ հատկապես մեր վերջին հանդիպումներից, բրյուսելյան պայմանավորվածություններից հետո Ադրբեջանի կողմից հնչող հայտարարությունները առնվազն հարցեր են առաջացնում, եւ կարծում եմ, որ մենք պետք է հստակ մի հարցի պատասխան փորձենք գտնել, թե արդյոք այդ հայտարարությունները նշանակում են հրաժարում ձեռք բերված պայմանավորվածություններից, եւ կարծում եմ նաեւ, որ մեր միջազգային գործընկերների հետ պետք է այս խնդիրը կոմունիկացնեն, որովհետեւ այո, ինչպես բոլոր դեպքերում են, պայմանավորվածությունների հուսալիությունը կարևոր նախապայման է, որովհետեւ երբ որ ձեռք են բերվում պայմանավորվածություններ եւ դրանք կյանքի չեն կոչվում, իհարկե դա պրոբլեմը բոլոր տեսակի հարաբերություններում, այդ թվում եւ միջազգային եւ միջպետական։ Իհարկե ես էլ, պարոն նախագահ, ձեզ կկիսեմ իմ տպավորությունները, տեղեկությունները վերջին շրջանի տեղի ունեցած քննարկումներից, բանակցություններից։ Իհարկե մի հատված արդեն հասցրել ենք քննարկել, բայց նաեւ հիմա շատ ինտենսիվ է այդ գործընթացը, եւ նաեւ առաջիկա պլանների մասին ձեզ տեղեկ կպահեմ, թե ինչ է նախատեսվում մեր միջազգային օրակարգում։ Շնորհակալություն։